Սիրելի օձունցիներ, ինչպես որ ասում է, հայ սիրտը նոր է լեռներից ելնելու, եւ մենք վերջ ենք դնելու փոքրիկ խմբակի այդ կեղծ սրտիկներին։ Մենք արթնացնելու ենք մեր հայկական սրտերը, եւ մենք լինելու ենք միասնական։ Այս փոքրիկ խմբակը այս 8 տարվա ընթացքում միայն քանդել է։ Իսկ ի՞նչն էլ կառուցել է, կառուցել է մեր ժողովրդի հաշվին։ Արցախը հանձնեցին, երկու հատ դպրոց սարքեցին։ Արցախի գնով դպրոցներ են սարքել, այս են իրանք։ Բայց դրա համար մենք պետք է վերջ տանք այս քանդող իշխանությանը, քանի որ քանդողները ապագա չունեն Հայաստանում, ապագան կառուցողներինն է, ապագան կառուցող մարդու է, եւ այդ մարդը Սամվել Կարապետյանն է, եւ դրա համար բոլորս պետք է գնանք հունիսի 7-ին ընտրատեղամաս եւ քվեարկենք Ուժեղ Հայաստան դաշինքի օգտին։ Իսկ Ուժեղ Հայաստան դաշինքը քվեաթերթիկում երրորդն է։